Երևանում ստեղծվում է մի վայր, որտեղ երազանքները վեր են բարձրանում իրականությունից։ Այստեղ նման մտածողությամբ մարդիկ են լինելու, որոնք գնահատում են հարմարավետությունը, կրթությունը, որը ձևավորելու է ապագայի մարդուն, սպորտն ու առողջ ապրելակերպը, որը դառնալու է առօրյայի անբաժան մաս։ Բարձրակարգ հարդարված և մասամբ կահավորված բնակարանները 1508 Լոնդոն ստուդիոյի դիզայնով։ Նյու-Յորքյան ճարտարապետությունը տեսանելի մայրաքաղաքի ցանկացած կետից։ Լողավազաններ, սրճարաններ, ռեստորաններ, կինոթատրոն, շոփինգ, խաղային գոտի, կոսմետիկ և ընդհանուր բժշկական կլինիկա։ 5 երկնաքերներ, որոնց շուրջը կլինի 20 000 քառակուսի մետր կանաչապատ տարածք։ Այս ամենը քաղաքի այն մասում, որտեղ մշտապես սկիզբ են դրվել նորարարություններին։ Բաղրամյան Օրբելի խաչմերուկում։ Skyline՝ ավելին, քան պարզապես ապրելակերպ, արևածագից մինչ մայրամուտ։